Հրաչ Մուրադյանն այսօր իր Instagram-յան էջում մի քանի հոլովակ է հրապարակել։ Առավոտյան նա պատմում էր այն մասին, որ շաբաթ առավոտյան իրեն դիմահարդարում են ու սկսվի աշխատանքային օրը։ Հոլովակը բավական զվարճալի է ստացվել, ուստի առաջարկում ենք դիտել այն և մի քանի այլ լուսանկար։ Լուր մարդիկ շաբաթ առավոտ շուտ քսվում են, պատրաստվում են, մենք այսօր նորից նկարահանման ենք, բոլորիդ բարի լույս, լավոր, հիմա այդ ասելով ինքս ինձ եմ համոզում առաջին հերթին, ուր է ձեր պարային համարները Սաթենիկ, ուր են ավելի ճիշտ, խնդրում եմ ուզունդարա, աչիցս ուզունդարա,